Իմ կոնտենտը մաքսիմալ փորձում եմ չափի մեջ անեմ ամեն ինչը, չեմ սիրում եմ որ շեղմեմ, ցինիկություն անեմ, անտակտություն անեմ, լկտիություն մտցնեմ բառից բուն իմաստով, ես այդ ատում եմ։ Ստեղ են ասել, որ Սատանեն իրոք մանր բաների մեջ է։ Դու չես կարող քրիստոնյա լինես, եթե դու այսպես անտակտեվի մեկնաբանություն ես գրում վիրավորանքներով։ Անտաղանդ ես շատ։ Մերսի, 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 անտաղանդ դու ես։ Չեմ անդուր, չեմ անդուր, ես անդուր չեմ, դե լաչար հա լաչար եմ, բայց անդուր չեմ է։ Լրիվ բամբասկոտ կոֆեի հարևան ես։ Գիտես ազիս, պետք եղավ արի խմենք ու կոֆեի բաժակն էլ նայեմ։ Գեր խաղդ մի քիչ կչացրու։ Վաղո, արունա թափվելու, վաղո։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է բլոգեր դերասանուհի Նանո Քալաշյանը։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Տրամադրությունը։ Ընտիր։ Ախրգից էս փոխում, պիտի մարգատը միացնես նոր մտնես, ես չեմ հասկանում։ Տանում ես գլուխներս ու տեսերը վարկ ունենք մուծելու։ Չէ, չեմ լսում, ինչ ես խոսում, ուզում ես 100 անգամ գորա ու ճվա։ Այդ ո՞նց ես պատրաստվել, որ կոմենտներին պատասխանես։ Դրական, մարտական հումորով։ Այ, օրինակ դու կողքից լսել ես, թե քեզ ո՞նց են նկարագրում։ Քո կերպարը տեսնելով։ Լաչար։ Խշխշան։ Ճիշտ է։ Անիծա, անիծա հեռակարևորը։ Ինչ տպավորություն է քո մոտ, որ մարդիկ քեզ տենց են, հա, ճանաչում, քեզ տենց են ընկալում։ Չգիտեմ, միշտ իմ հումորային կոնտենտը որոշտի տենց ստեղծեմ։ Ահա։ Ու չգիտեմ, խի միանշանակ ամենաշատը դրական կարծիքներ եմ լսել։ Շատ լավ է, չգիտեմ, համենայն սիրում են, կարծում եմ։ Նու կան, բայց փորձում իրանց սենց այդ ամեն ինչին քիչ թեթև նայել։ Դե բնական է, քեզ ունես շատ սիրողներ, ունես շատ ատողներ։ Դա նորմալ է, բնական է, մենք այն ասպարեզում ենք, որ պետք է համակերպենք դրան։ Միանշանակ, բայց հեշտ է համակերպել այդ վատ կոմենտներին։ Այո, այո, այո։ Մի քիչ տարին չէ։ Մի քիչ նեղմու, բայց հետո ես թեթև մարդ եմ։ Փորձել եմ մաքսիմալ շատ սենց լավ լինեմ։ Լավ, իսկ կողակից հատ Շատ լավ, ինքը ամենաշատն է թեթև, ես որ մի բարձ, հենա նայ հայք, հենա ինձ ինչ է գրում, բայց ես տենց եմ, ես դե նորություն չի, որ դու լաչար ես, նորմալ է, բայց դու կոմենտա ի՞նչ ես ուզում։ Եկա լաչարը կա։ Մարդը սխալ բան չի ասում, ճիշտ ասա։ Այարի հասկանա քո կերպարը, ոչ ընդունվեց ամուսնուտ ընտանիքի կողմից։ Անտիր։ Ընտի, չէ, անկեղծ լավ են, դրական են դրամադրված, նախ որ այդ հումորները ստենում էին, հետո արդեն սիտքոմում սկսեցին նկարում են, շատ էին ուրախացել ու առաջինի զանգը հենց տեսել են բանը, ահա որ լավ է, շատ լավ ես, լրիվ, լրիվ սենց է, որ քո կերպարի մեջ մտել ես ու խաղում ես, ես շատ էներգետիկայով աշխուժ եմ, բան, չգիտեմ, շատ դրական են։ Հիմա դու այս ասպարեզում քեզ լավ ես, չես գոմ։ Շատ, շատ։ Բայց ոչ այս, հա, դու ինչով ես զբաղվում։ Բլոգերությամբ դե մինչ օրս 1.5 տարի արդեն կամ բլոգինգի մեջ, բայց դրանից առաջ հագուստի ոճով եմ այսպես զբաղվել, ասեղնագործություն էի սովորում, իմ բրենդը ունեի, բայց տեսախցիկը դերասանությունը ես փոքրությամբ ուզեցել, այդ միած սենց երազանք է եղել, սենց անկյունում դրված։ Ու փոքր ժամանակ դերասանական ստուդիա եմ հաճախել ու ինստիտուտ որ գնում էի, ասում էին, «Էս քո տեղը չի, գնա»։ Գնա թատերական ընդունվի, մեծ ունեցիք դեմ էին, չի կարողանում։ Հետո բլոգինգի շնորհիվ արդեն որ հումորային կոնտենտ ստեղծեցի, փորձեցի տաղանդս այսպես ցույց տամ։ Ու արդեն մասնակցեցի տեղյակ եք թե ոչ հումորի լիգա 4 նախագծին եւ դրանից հետո արդեն շատ պրոյեկտներից առաջարկստացա, բայց սիտքոմը միանգամից վերցրեմ, որտեղ արդեն գիտեի ինչ ձևի դեր եմ տանելու, ոֆիսից ես իմ ոֆիսի մեջ եմ, ես պետքա այս դերը ուղակի սենց իդեալական խաղամ ու կարծում եմ ստացված է իմ դերը, որտեղ բոլորի կողմից շատ եմ սիրվում։
լավ եղել է նենց կոմենտ կարդաս, որ ասես ես սզբան է եղել իմ կյանքում, ես շի շնորհություններ։ Չեմ կարդում, չեմ կարդի, գիտես ոնց, չեմ հիշում, սենց ասեմ, այսինքն կարդում եմ, անցնում եմ առաջ, չեմ եմ պատասխանում, այսպես ասեմ։ Բայց այսօր պատասխանելի ես։ Հա, եկեք, ես գիտեի, դրա համար ասում չեմ պատասխանում։ Դե ուրեմն սա, լավ, գնում ենք պատասխանելու կոմենտերին, հումորով ենք վերաբերվում, նեղանալ, բան չկա, նեղանալ, դե մինչև կոմենտներին անցնելը առաջարկում եմ մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուրը խմենք եւ անցնենք առաջ։ Սկսեցինք։ Այդ գազավորված ջրի մասին է խոսքը։ Այո, արդեն գիտեմ։ Այո, խնդրում եմ բերեք։ Ստուդիո։ Ահա եւ մեր ջուրը, գազավորված ջուրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ջուր մեր եթերում։ Գազավորված։ Եկեք ըմպենք, զովանանք։ Ուհը։ Շատ լավն է։ Հիչ կասես, որ ծորակից լցրած ջուրա։ Ծորակ չեմ հավատում։ Այո, սա միանգամից ծորակից լցրած, միանգամից սառեցված, ֆիլտրված, գազավորված ջուր է։ Շատ լավն է, շատ։ Ես ես այն կողմ դնեմ, սա խմեմ էլի, ամաչում եմ։ Լավ, ոչ մի խնդիր, ոչ մի խնդիր։ Իսկ եթե մեր հետևորդներն էլ հա ցանկանում են ունենալ այս ծորակից, այցելում ենք Դավիթ անհաղթ 9-ը, այնտեղ այսինքն ո՞նց է այդ ամենը կազմակերպվում, չեմ հասկանում։ Գրոհեն գերմանական արտադրանք է, որն ունի Գրոհե Blue ծորակ, որը արդեն միանգամից գազավորված ջուր է տալիս։ Իդեպ, եթե սրա այցելեք, այնտեղ արդեն անմիջապես կա դրած սրահում, կարող եք ձեր ձեռքով բացել ջուրը, խմել, եւ եթե հավանեք, ունենալ բան արդեն վերջ այդքան բան, այսքան բան, էլ ինչ եք ուզում։ Ընտիր։ Ինչ եք ուզում։ Ինչպես կասեր Անին Արզումանյան, ասոս կարակ եք ուզում։ Ներդաշնակ եւ հանգստացնող լոգասենյակի կահավորումը առանձին արվեստ է։ Վստահեք ձեր լոգասենյակը պրոֆեսիոնալներին։ Գրոհ Professional վաճառասրահը համալրվել է լվացարանների եւ աքսեսուարների նոր կատարյալ համադրություններով։ Առաջին կոմենտը։ Հերիքա էլի, հենց ամուսնանում են սկսում են ձեռ առնել տանը մնացած աղջիկներին։ Հա դե լավ, մի նեղվի, ես էլ եմ տունը մնացած եղե, տենց մարդս եկավ տարավ ինձ։ Ինչ ես նեղվում։ Տես ինչ են ասում։ Ահա։ Սպայդիկից էլ էլի արդեն պարս։ Լուրջ տենց, օ, լուրջ տենց է կռուսեր են խոսում։ Ես իրան շատ լավ պատասխանել եմ, իդեպ ես պատասխանել եմ մեկնաբանությանը, որ ես չեմ նեղվում, դու ինչ ես նեղվում։ Գիտեք, ես այն ձևական մարդկանցից չեմ, իմ հետևորդը ինձ մի բանի համար է սիրում, որ ես պարզ եմ, այսինքն ոնց իրական կյանքում եմ, տենց ես Instagram-ում եմ։ Ու չի կարա, գիտեք, բայց որ ես իդեալական ռուսերեն եմ խոսում, բան, բայց այն որ ունենայի զրո գիտելիք, ես լիովին լրիվ հասկանում եմ ռուսերեն, ու սիրում եմ ես ակցենտով խոսամ, բայց չի նշանակում որ իրական այնպես ահավոր ակցենտով եմ խոսում։ Հա, մի փոքր վատ եմ խոսում, բայց համենայնպես լեզու կարում եմ մարդկանց հետ գնեմ, դու ի՞նչ ես ուզում ինձանից։ Դու գնա քո ռուսերեն բան արա, սովորի, այ քեզ բան։ Բայց հետևորդներին այդ մեկը շատ լավ պատասխանել է։ Որտե՞ղ տեղներ դրե, գիտեմ, գիտեմ։ Ասել հա հայոց լեզուն չի, որ իդեալական խոսում։ Այո, այո։ Ինչի՞ է, ինչ է ռուսով, երբ որ գալիս է, չի խոսում հայերեն, պարտադրվում է։ Բա, բա, բա։ Դες ինչ են գրել։ Ինչպես ասում են, սերը քաշ, ճաշակ, բոյ, բուսադ։ Ժամ տեղ չի հարցնում 100%։ Այս հիմնական սենց մեկնաբանությունները շատ են։ Երբ որ տեսնում, մի անգամ հետևորդներից գրեմ, ցնու շատ լավ եք, բան, բայց որ մի քիչ ձեր ամուսինը սենց է, դուք սենց։ Ասում եմ, Մաշա իմ վեցին ո՞նց է սիրում, ասի, տենց էլ մեզ սիրի, ասում եմ։ Իրականում էտի բացարձակ կապ չունի, ես մեկ-մեկ շատ եմ չղայնանում տենց մարդկանց վրա, դա անտակտություն է, մաքսիմալ դա անտակտություն է, ու երկրորդն էլ կներես։ Ես եմ իմ մարդու հետ, ես մենք իրար տենց սիրում ենք, այ ես իրան տենց սիրում եմ, դու ինչ ես խառնվե, ինչ ես մտնում մեր ընտանեկան օջախ խանգարը։ Բայց ինքը շատ լավ կոմենտա գրե, այո, սերը չի հարցնում, ու ես տենց բաներ չունեմ, էլի, եթե մարդ չի ուզում, չինի արի, կուզի կնի հարի, այ քեզ բան։
Մարդ կարևորը հոգով լավը լինի, հոգով այդ ամենակարևորը սրտով լինի, այլ ոչ թե անտակտ։ Գնաց, եղքարա, կյանքումս կոմենտ գրած չկամ։ Եղքարա։ Առաջիննա երևի։ Հա։ Եղքարա, դաժը ներվերս չի դիմանա, սենց ռոլիկ նկարեմ, մինչև վերջ չկարացի նայեմ, արա էս ինչ էր։ Մարդս էլ, էլ ներվերը չի հերիքում։ Չի կարում հազիվա ձեռս դիմանում էլ։ Ճիշտ բան է գրայ, իմար մարդս էլ չի կարում հազիվա, պրոստը համոզում եմ, տենց նկարվում ենք, բան ենք անում։ Նորմալ է, դե թեթև տալ, ոչ։ Հեսա, այ, այ, հեսա մի հատ կնիկ կունենաս, սենց բողազիցդ բռնի, մեկ ես նստացնի նոր իմանաս, տեսներն են չէ, բանեն անում եք է, ավ, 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 սենց մի հատ կնիկը, իրանք էլ այս ես կողքի վրա, ահա, տես գրել են, նոր տափակություն անտաղանդներով, ոնց են նայում, ինչի վրա են ծիծաղում, չգիտեմ, ուր աստեղ ծիծաղալու բան, խայտարակություն։ Խայտարակությունը ճիշտ ասում, մարդը ճիշտ ասում, ինչ ասեմ, կներես ցավդ տանեմ, կներես, կներես հազար անգամ, կներես, կուզես հաջորդ, եթե երկրորդ եթերի շրջան լինի, հատուկ կաստինգ կկազմակերպենք, դու ինքդ կընտրես, խնդրում եմ, մենակ մի չխենացի, լավ, խնդրում եմ։ Ուրիս չկան են գրել, չգիտեի։ Ես վարչապետի երկրպագուն չեմ, բայց բոլոր տեղերում շոու բիզնեսի ներկայացուցիչները հարկ տալիս են, վերին արտի ցորենը չեք։ Լսի։ Չէ, իրականում մենք վաղուց հարց վճարում ենք, այո, բայց այս մի քիչ ցած հումորով բան էին կարել, վիդեո էին կարել։ Իրականում լրիվ ուրիշ բան էին ասում, ինքստեղ լրիվ ուրիշ բան ասել։ Մենք իրականում վճարում ենք, բայց շատ-շատ լիքը բաներ կա, չեմ ուզում ասեմ, եթերային չի, պետք չի, թե չէ որ սկսեմ քաղաքականություն տանել, լավ չի լինի։ Վсё, ես բան չեմ ասում։ Վերջացավ։ Մենք շուտվանից հարկեր վճարում ենք ու համարում ենք որ դա տեղին է, բայց լիքը բաներ կան, որ մարդիկ չգիտեն ու շատ կուզեի, որ դա բացահայտվեր, բայց չեմ ասում։ Դե լավ ասա։ Չէ, չեմ ասի։ Դե լավ ասա։ Չէ, չեմ ասի։ Չեմ ասի։ Ճիշտ էլ չեմ ասի։ Հաջորդ։ Օքեյ, որ գիտեն, գիտեն, ես արդեն սաղ ասել եմ սթորիով ինչ պետքա։ Բայց մենք տեղին հարկ վճարում ենք ու մենք դրանից չենք փախչում, հաստատ։ Շուտով իսկապես բոլորիս վերջն է, կլոուններ։ Ինչ ա եղը, բանա եղը, ինչ որ բանա եղը, ես սրան բան չեմ կարող պատաս, բանա եղը։ Մաման Եգիպտոսում, այդ տեսան էտնա, իրոք Երևանը ըտենց հետա մնաց կնանիքի քաղաքա։ Բա չգիտեիր, բա չգիտեիր, այն էլ ոնց, հլը կեսից շատը չեմ ցուց տվե, շոկի մեջ կնգնեիր, ինֆակտ կստանայիր, մի անի վրա կպարկեիր, այսի կեսն եմ ցուց տալի ես ձեզ։ Քիչ երկար կոմենտա։ Ահա։ Խնդրեմ, իրա գիտությունից անկախ մաքուր դիվական աշխարի մի էժանագին խամաճիկ, որը հումորի տեսքով օգտագործվում է սատանի կողմից իբրև կարդ նայող։ Տեստողների որոշ մասի մոտ էլ առաջացնում է ցանկություն դեպի գուշակությունը։ Հետո էլ ասում են, «Խիա մեր ազգի վիճակը սենց»։ Սենց է, որովհետև մեր ազգում տգիտությունը պրոգրես սենց է, որովհետև նման ողորմելիների ու անտեղեկացված հայվանների մի մեծ զանգված կա։ Իմ սուտ քրիստոնյա ազգ, որ տենց էլ չի մացար, թե որ դուց ես, խի ես ու որ դես գնալու։ Ստեղ են ասել, որ սատանեն իրոք մանր բաների մեջ է։ Ես այս կոմենտին շատ լավ պատասխանել էի, կարճ, կոնկրետ ու հստակ։ Դու չես կարող համարվել քրիստոնյա այնքանով, որ դու մարդուն նման ձևի վիրավորում ես, կարծում եմ քրիստոնյա, եթե լինում ես, դու իրավունք չունես նման բաներ գրես, հետո իմ հումորների մի մասը իրականություն են։ Ես շատ կան, որ այո, հումոր եմ անում, բայց ցույց եմ տալի, որ նայեք կողքից ինչքան տգեղա, ծիծաղալույա, այսինքն իրականությունն եմ բացահայտում, ոչ թե ես տանում եմ դեպի, որ սենց լինեն մարդիկ, ոչ, ես իրականությունն եմ ցույց տալի, որպեսի այդ ավելի շատ սենց նվազի, պակասի, ու սա ընդամենը հումոր է, ոյ, օնջիգյոր ես, դու լուրջ եմ ասում, աղջիկա տղայ, ասկի չի, շատ օնջիգյոր ես, գնա դիվանիդ նստի, սենց գրողները լուրջ եմ ասում, ինձ թվում է, երևի օրը 10 բաժակ բան են խմում, կոֆե են խմում ֆրթացնելով, բազմոցին նստած, բան ու այն որ պարապությունից սկսում են սենց բան անել, խալ, կամ եթե կնիկ են լինում, խալատները սենց հակների բան, որ սպասի մի հատ գրենք, լսի ասեցի, դու չես կարա քրիստոնյա լինես, եթե դու այսպես
անտակ ձևի մեկնաբանություն ես գրում վիրավորանքներով, չէ՞, սխալ եմ ասում, դե գնա, եվ դե իր ուզում, չգիտեին, որ պատասխանելու եմ։ Հաջորդ կոմենտը, դու որ մենակ ես այդքան խոսում ես, բա որ կողքդ մարդ լինի, ինչ կանես։ Կլինի չպատասխանեմ, հավատա մարդս հազիվատիվանում։ Ասա լավ եմ պատասխանում։ Շատ լավ ես պատասխանում։ Էդ էիք ուզում շատ։ Բես ստացեք։ Այ քեզ բան։ Էս ի՞նչ թազամոդ է, սաղ մենախոսությամբ են զբաղվում։ Հա, էլի, այ քեզ բան։ Բան չեմ կարա ասեմ։ Հա, էլի։ Ինչու են մեր հայերը մունաթով կատաղած խոսում իրար հետ։ Լսի, ոնց որ մենք մեկս մյուսին պարտք ենք։ Ոնց որ տենց աչից ձախից մի $100 պարտք են ինձ, բան դրա համար ես մունաթով եմ խոսում։ Բայց ինքը ճիշտ բան ասում։ Մեկ-մեկ ես էլ եմ բաննում, կողքից օր հանգարց գրում ասում, խեր մունաթով խոսում, բան, ու այդ դրանք ես վերցնում, ես մեր ես ֆիքսում, ու ես պասի գիտեմ հումորները անեմ։ Չէ, ես մունաթով չեմ, բայց եթե ինձ տիրապետություն ցանում են, ու եթե ինձ ճղայնացնում են, մունաթել եմ դառնում, աշխարհի ամենավատ ճղայն մարդն եմ դառնում, այն որ ուղղակի ինձ թող չտենան, տենց լուրջ եմ ասում։ Մաքսիմալ փորձեք իմ կերպարները տանել հումորով, ես մունա չեմ, ես մունա չեմ, վայ։ Լավ, երևի անցնենք սա, ուրիշ։ Թե չէ ես եմ տուժվելու ստեղ։ Հզգացել եք ու մոժիտը պատրաստ է, ինքը չի ամուսնալու։ Ճիշտ ասում, ճիշտ ասում, մարդը ճիշտ բան ասում, չեմ կարա երկել։ Իմ օժիտը մի տարիա գցած է այնտեղ, ասի կամ ամուսնանում ես, կամ էլ օժիտս հանում քանդում։ Գերխաղդ մի քիչ քչացրու, ավելի օրգանիկ դերդ կլինի։ Ինձ թվում է դու դաժ գերխաղ արտահայտությունը չգիտես ինչա, շնորհակալություն ցտեսություն։ Մի հատ կարող է գերխաղցույց տա։ Գերխաղ։ Վաղո, Արունա թափվելու, վաղո։ Կրակի հետ է սխաղում, մենք թշնամիներ ենք։ Վաղո, այն որ պետք, օ։ Ինչ լաչար ես, վայ, վայ, վայ։ Դե նորություն ասա։ Տափակեք ու բայց դուք, յանի ի՞նչ եք նկարել, որ ով ծիծաղի։ Սպասում եի, գիտես, որ դու ինձ այդ կոմենտը գրես, որ գրեցկում էի, որ տափակություն է, ասցի գցեմ մի հատ գրես, հանգստանամ, հասկանամ, որ իրոք տափակություն է։ Քուրիկ ջան, դու քննած ժամանակ էլ ես տենց հիստերիկ։ Ժամը 1։ Հիմա էլ եմ ծիկերով նայ։ Հիմա մի քիչ էլ գրես, կարող է հիստերիկանամ։ Այ, սրանից կարող է հիստերիկանաս, անտաղանդ ես շատ։ Մերսի, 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 անտաղանդը դու ես։ Եմ որ մերսի, մերսի, որ անտաղանդը դու ես, սի է։ Ծնողներ ջան, ձեր աղջիկների մասին մտածեք։ Հա, այս տունը մնացածը, որ արել էի, բացի ինքը նկատի ունի, հա, որ աղջիկան շատ պետք է բանան, իրականում ես ես կոմենտի հետ համաձայն եմ, ինչու չէ, ոչ, որովհետև աղջիկների մեկ-մեկ լինում է երկրորդական եմ որպես վերաբերվում, տղեկին ավելի շատ առավելություններ են, չէ, դալ դրա համար ես քո կոմենտի հետ համաձայն եմ, աղջիկների մասին պետք է ճիշտ ասում, աղջիկը դա մի չքնաղ էակ է, որ պետք է սիրել, փայփայել, որովհետև աղջիկը գնացող է, ճիշտ է, սխալ եմ ասում, դե մնացող էլ կա, բայց դա հիմնականում գնացող են, դե կլինես 40-50, մեկը գնալու ես, էլի, հեչից հեչ այն աշխարհ ենք զարգանալու, դրա համար բան չասեմ, էլի։ Նայում ես ու զարմանում, սրանց վերջը ինչ պիտի լինի, տափակություն էլի, անվորակ։ Էլ մի ասա, դե նոր ասցի, այն աշխարհ ենք գնալու, ինչ պիտի լինի։ Ընտանիքով պետք է գնա հոգեբուժի մոտ, սա հումոր չէ, այլ խմբագրված ընտանիքի պատկեր։ Հարգելի, ճիշտ ասած, մենք արդեն գնա։ Խմբագրված չէ, խանգարված։ Այլ խանգարված ընտանիք։ Դե իրանք են ասած, ես իմ ինչ ձև գրում, դու մեղավոր չես։ Ընտանիքը պետք է հոգեբուժի մոտ գնացել ենք, երկու կուրս տենց դեղեր նշանակեց, խմեցինք, դզվեցինք, բայց հիմա նորից նկատվում է, էլի, մի քիչ այնպես բաներ։ Եթե պետք լինի, ասա, քո համար էլ ոնց որ կգտնեմ, էլի։ Ինչ անդուր լաչար աղջիկը, հուսամ մենակ դերերում իրական կյանքում լավը կլինի։ Ապրես, մեջ լաչարը։ Չէ, մերսի, դե լավ, մերսի։ Խեմ անդուր։ Ինչի՞ անդուր։ Ես անդուր
չեմ։ Դե լաչոր հա, լաչոր եմ, բայց անդուր չեմ։ Չէ, իսկ վերասպան իրական կյանքում հուսալ։ Իրական կյանքում ջղայնացած ժամանակ միայն։ Ահա։ Ու տոնս պրամո լաչոր չէ, դե լավ լաչոր եմ, ու եմ խոփում, ու եմ խոփում։ Ոչ։ Նանո, տիպը չկտրվի, լրիվ բամբասկոտ կոֆեի հարևան ես։ Գիտես, ազիս, պետք է ղավարի խմենք ու կոֆեի բաժակն էլ նայեմ։ Այդեպ հարցնում էին կոֆեի բաժակն այումը։ Բայ, շատ են գրում, լուրջ ասում, ահա որ շատ են գրում, դաժե մի հատ երեխակա գրել էր, գժվում եմ ձեր համար, ես որ մեծանամ ձեր նման պետք է նմանի սոխով կոֆե բաժակն այո։ Վերջ։ Չէ։ Էլի կա։ Ոչ։ Լուրջ եք ասում։ Այստեղ եթե չեմ սխալվում, դու տեսանյութում վերջում հաց ես ուտում։ Այո։ Եվ դրա համար գրել են 2 կոպեկի համար ձեզ մի խայտ առաքեք։ 2 կոպե չէ, 1000 դրամ։ Իտեպ ուսումնելու հետ ո՞նց ես։ Ես նորմալ։ Որ ասեմ շատ լավ եմ, որ ասեմ շատ չէ, նորմալ, բայց դե մի անգամ եմ սնվում, սենց։ Հիմնականը։ Էդ օրն էլ գնացի ոնց որ հացը կերա, բան բրցել հաց չկերա էլի, էդ էր։ Իսկ հիմնականը դրսում ես սնվում։ Հա, հա, անհնար է, ես այն որ առավոտից դուրս եմ գալիս, միջև ժամ 12-ին նոր ես ու ամուսինս գնում ենք տուն ու անհնար է ժամանակայինը երթվում եմ, որ ես մոռացել եմ ուտելու մասին։ Եկել եմ տուն, նոր հիշել եմ, որ ես սոված եմ, բայց այնքան հոգնած եմ եղել, պարկել քնել եմ, նոր հաջորդ օրը կերել եմ։ Հա։ Ես առաջարկում եմ, եթե մի օր որոշես ամուսնուդ հետ դրսում սնվել, այցելես մեր գործընկերոջ մոտ, Մարտոցի պողոտայում գտնվող The Garden ռեստորան, հենց անմիջապես Պրոսպեկտում եմ։ Շատ լավ, օպրեք։ Մի անգամ ճանապարհի վրա շատ։ Մտնենք 2 կտոր բան ուտենք, խորովածը բանը հենց դրան։ Ծավամթերքսի։ Ոյ, բայց շատ, շատ է, հա, ոյ, շատ լավ է։ Էդ էլ Եգիպտոսից եմ, ինչ որ այն ժամանակ էլ էի սիրում, բայց Եգիպտոս որ գնացինք, ամբողջ օրը կրիվետկաներ էին, զզվել էին կեմը, բայց եկել եմ ստեղ, որ սիրտս ուզում է էլի։ Իսկ ամուսինը սիրում է ֆուտբոլ։ Ֆուտբոլ, հա։ Հա, հատկապես սպորտասերները կհավանեն դգարտը, որովհետև այնտեղ մշտապես, հա, սպորտային հաղորդումները, ֆուտբոլի առաջնություն, մի խոսքով, եթե համեղ սնվում եք եւ նայում եք ձեր սիրած սպորտը։ Մի խոսքով։ Ես այսօր իգնա, հայ կոս, լավ գնանք դգարտը, նա ասում է լավ տեղ է։ Քանի որ խոսեցին գործընկերներից, մեր հաջորդ գործընկերը բժիշկ է։ Վերջինս Աստղիկ Բժշկական Կենտրոնի կանանց բաժանմունքի ղեկավար եւ էսթետիկ ծառայությունների ղեկավար Աննա Տողրամաճյանն է։ Եվ եթե փնտրում եք նման մասնագետ, վստահաբար դիմեք Աստղիկ Բժշկական Կենտրոն, խորհրդատվություն վերցրեք Աննա Տողրամաճյանի մոտ եւ եղեք գեղեցիկ եւ առողջ։ Այո։ Բժշկությունը բոլոր արվեստներից ազնվագույնն է։ Անգամ մեկ կնոջ երջանկությունն ասպարվ ոգեշնչման աղբյուր է։ Մանկաբարձ գինեկոլոգ, կանանց էսթետիկ գինեկոլոգիայի բժշկուհի Աննա Տողրամաճյան։ Լրիվ են գժվել։ Աղջիկ ջան, քեզ կարող ա փոքր ժամանակ ձեր քուչում դիմիտրոլ են ասել։ Դիմիտրոլ չեն ասել, բայց գողական նանո են ասել։ Լուրջ։ Հո, շատ տողնումոն եմ եղել։ Անկեղծ եմ ասում, հիմա եմ ես սենց, ես շատ փոքր ժամ ռազբոյնիկ եմ, ավելի շատ ռազբոյնիկ էին ինձ ասում, որովհետև իմ ընկերներին հանկարծ նեղացնում ես գնում ծեծում է այդ երեխեքին։ Ինչքան տղա կա, սաղին ծեծել եմ, երբ դպրոցում տես տղա չի ուրացել, որ ինչ-թե ինձ որ հիմա տեսնում ես, նուր բան ու ամբողջ գոջի եմ եղել, չաղո երեխա եմ եղել։ Հիմա ես ստեն։ Նանո եւ ցավոք սրտի վերջին կոմենտը, վատ կոմենտը որ գտել եմ։ Շատ ամենավատն է։ Ինչ է։ Բում է։ Ահա։ Այդպես ինչ են ասում։ Այս սրա համար եմ ես ուրախ, որ Հայաստանում չեմ էլ։ Ինձ էլ մեպելի նման չեմ ծախի։ Այստեղ ասվա որ աղջկա։ Նախ երազես դու լինես Հայաստանում, դու իմ Հայաստանին
մի քննա դատի, որովհետև ին չի կարելի, դես մենակ վատ կողմը նայել, մենք ունենք լիքը լավ կողմեր, անկեղծ եմ ասում։ Չի կարելի եւ վերջ, հա, կան, որ իրոք իր մեբելի նման չեն սախի, կան, բայց հիմա այդ ամենը չի, հիմա վերացել է, էլի, ինքան բանա հիմնականում թողում են ոնց որ երեխեք ընտրություն կատարել։ Բայց դե մեկը մամաները բան են, չէ՞, ասում են, որ երեխեք ուշտ են, չես ուզում ամուսնանաս, բան, բայց չեմ կարծում ծնողը այնպեսին լինի, որ իր երեխու լավը չուզենա, ոնց կներս մեբելի նման ուզենա ծախի։ Չեմ կարծում։ Բայց Հայաստանի պապ նեղացա, մի ասա, տենց չի կարելի կճղայնանամ քո պապով վատ հումորներ կանեմ։ Բա շատ վատ հումորներ կան պեչի։ Լավ, այսքան ներ կոմենտները։ Վայ, օպրեք, օպրեք, քանի որ քեզ շատ սիրում են կոմենտներն, այսքան են կարողացի առանձնացնել։ Դե չէ, դնենք ասենք, վայ, նան օր տիպես, կյանք ես, այսքան հետաքրքիր չէ լինի։ Դրա համար շատ թեթև եմ նայում։ Դե կա որ շա հիմնական որ ունենայի կարծում եմ հեյթ ուժեղ։ Չի ընկա։ Պետքի, ասի չի կարա պատասխանել։ Չէ, դե շատ են բանան։ Պետքա, հեյթնելա պետք։ Իրականում կան նաև, որ դու հնարավոր է եւ ես նայեք իմ կոնտենտը մաքսիմա փորձում եմ չափի մեջ անեմ ամեն ինչը, չեմ սիրում եմ որ շեղմեմ, ցինիկություն անեմ, անտակտություն անեմ, լկտիություն մտցնեմ բառից բուն իմաստով, ես այդ ատում եմ, ես չեմ սիրում։ Սիրում եմ սենց ամեն ինչը կոռեկտ անեմ, ծիծաղացնեմ, մարդկանց լավոր պարգևեմ ու էդի հույսով եմ ստացվում։ Միանշանակ ստացվում եմ, որպես քո հետևորդ եմ ասում, եւ շատ կարծիքներ, որ լսել եմ քո մասին, միանշանակ ստացվում է, շարունակ իր այդպես։ Օգնեք։ Հույս ունեմ, վատ կոմենտներ կգրեք, մենք էլի կգրենք։ Դե գրենք էլի, բախվենք էլի, հա, էլի սեմիչկայա, բանա, չերթում եմ մարդուս են կարծում են, բան։ Նանը հույս ունենք քեզ չնեղացրեցին։ Ոչ, ոչ։ Ես մենք շատ սիրեցինք, հույս ունենք դու էլ մեզ սիրեցի։ Շատ, շատ։ Զորով ասում եմ սիրի էլի։ Չէ, չէ, անկեղծ ֆիքսվում է։ Չէ, չէ, անկեղծ ապրեք, դուք շատ դրական եք, ես շուտ եի նայել քո հարցազրույցները։ Ու ասցի ինչու՞ չէ։ Գնամ, շփվեմ ու քեզ շատ սիրել եի, դու շատ լավն ես ապրես։ Ոյ։ Դե լավ, մի կարմելի, լավ, պեչի ես, հաջորդ ուրին ես ընդունելու, հիմա մնում էր կարմրած, բան, եթեր քնաս։ Հայ, լավ, ինչևէ, իսկ դու իմ տեսքը հավանեցի՞ ես այսօր իրականում ասել։ Դու միշտ ես սիրուն։ Չէ, այսօրվա գեղեցիկ տեսքի համար հատուկ շնորհակալություն Ագապիմ ու գեղեցկության սրահին, որը գտնվում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Այսքան այսօրվա համար, Նանո, եւս մեկ անգամ շնորհակալություն։ Ձեզ նույնպես, ապրեք, կարամ գնամ։ Պասպորտը կարամ գնամ։ Ագապի մուկ գեղեցկության սրահում օգտագործում են միայն բարձրակարգ կոսմետիկ միջոցներ։ Իսկ դու գիտեք, որ կոսմետիկա հունարեն նշանակում է զարդարելու արվեստ։ Զարդարվեք արվեստով, Ագապի մուկ։